Մարդիկ, ովքեր ճակատագրի բերումով փողոցում են հայտնվել։ Այս հաղորդումը նրանց մասին է, ում սպասելիքները կյանքից սահմանափակվում են տունունենալու երազանքով։ Էմմա Սահակյանը ապրում է Հայաստանի նախագահի նստավայրի դիմաց, գիշեր ու զոր, ամառ ու ձմեռ, երկրորդ կարգի հաշման դափքին այստեղ իրեն անտունի կարգավիճակի է դատապարտել արդարությամբ ընտրտուկներում, չնայած թե ծերանոցում, թե բարեկամների տանն ապրելու հրավերքներ բազմից սեստացել։ Նա պահանջում է, որպեսզի վերադարձնեն իրենից խլված ունեցվածքը։ Ես 2009 թվականից հայտնվել եմ փողոցում։ Ես մանկավարժ եմ, բայց մանկավարժությունը թողնելուց հետո աշխատել եմ մանկական աշխարհ հանրախանութում դիրեկտորների օգնական 20 տարի, որից հետո ամուսնացել եմ ու էլ չեմ աշխատել, խնամել եմ երեխաներիս, նրանից հետո զբաղվել եմ փոքր բիզնեսով, ես հայրական տանն էլ, ամուսնության ժամանակ էլ, դրանից հետո էլ արդար ճանապարով ըստ պահանջի ապրել եմ։ Էմմա Սահակյանը Հայազգի զորավար Գարեգին Նժդեհի ազգականն է, նա հիշում է խորհրդային տարիներին ազգային հերոսի նկատմամբ վերաբերմունքը։ Պապ հայրս ու Նժդեհը երկու եղբոր տղաներ են, դե այն ժամանակ հայրս 74 թվին ամահացել, այն ժամանակ ոչ ոք ռիսկ չուներ իր մասին խոսելու, մենք էջ միացնում էինք ապրում, հայրս սեփական տուներ Բաքում կամաց ականջներից ասում էր Նժդեհը ձեր ջաջյանը։ Հետո երբ որ արդեն այս անկախությունը եղավ, իհարկե անկախություն չէ, անտերություն, նոր սկսեցինք կամաց կամաց, ամեն տարի հունիսի 17-ին մենք հարազատներով գնում ենք Նժդեհի գերեզման։ 40,000 դրամ ամսական թոշակով փողոցում ապրող Էմմա Սահակյանը գոյատևելու տարբերակը գտել է։ Բաժանում եմ ամսվա օրերի մեջ, օրը ինչքան է, այդքան պետք է ծախսեմ։ Ես չեմ կարողացել տեսնեմ, որ իմ կողքը քաղցած մարդ կա կամ հագուստ չունի հագնելու։ Իմ այդքան ունեցվածքը գողանալուց հետո ես այսինց հայտնվել եմ այս վիճակին։ Հայրս 15 թվականին մազապուրտ եղացա, 92 տարեկան մահացավ, այդ կինոներում, որ ցույցա տալիս, թուրքերը կոտորելով գնում են, իրա աղջիկներին, կնոջը, հարազատներին, իրա աչքի առաջ կոտորել են, 2 տարեկան տղային մեջքին կապած թռելա կամուրջի տակ, թուրքերը չեն նկատել, ոտքով Նախիջևանից եկելա հասել Էջմիածին, այդ եղբորս մեջքին կապած, 10 տարի չի ամուսնացել, ասելա ում հետ ամուսնանամ, որ ես միակ ժառանգիս լավ պահեմ։ Հետո մեր բարեկամի տանը, որը իր ընկերն էր, մորս ա տեսել, մորս էլ ամուսինը մահացած ա եղել, երկու աղջիկ ա ունեցել, ասելա իմանանք այս աղջիկները, իմ են երկու աղջիկ։ Ինչքան դիմումներ գրում են, 17 դիմում միայն նախագահին եմ գրել, վարչապետերին, գնում է քաղաքապետարան, քաղաքապետին եմ գրում, գիտեք քսերոքս արած ինչ են տալիս, որ քաղաքապետարան առայժմ ազատ բնակարան չունի, երգիչներին, երգչուհիներին բնակարաններ են բաժանել, որ կարիքը չունեն իրան։ Thank you.
Գրանեղ Ուկասյանի ամուսինը մահացել է։ Երեք անչափ հաս երեխաների հետ կինն ապրում է անմարդկային պայմաններում։ Ես ծնվել մեծացել եմ Լենինական քաղաքում։ Երկրաշարժից հետո ծնողներս ինձ տեղափոխել են Շամշադին։ Այնտեղ ուսում եմ առել, սովորել, ամուսնացել հանցագործի հետ։ Չեմ իմացել, որ հանցագործ է։ Ծնվել է առաջնեկս, մահացել է, չգիտեմ ինչից։ Երկրորդը մարտիքս է ծնվել։ Իրեն հայրը ծխել էր, չեմ իմանում ինչի համար, երեխայիս հարվածեց պատին։ Եվ 5 տարեկանից սկսեց իրեն մոտ ցնցումներ, ուշագնացություն լինել։ Հոգեկան վիճակը խանգարվում է, չգիտեմ ինչու։ Այդ պատճառով ես տեղափոխվեցի քաղաք, որպեսզի երեխաս ավելի շատ հիվանդությունների առաջ չկանգնի։ Ամուսնացա երկրորդ անգամ։ Ամուսինս մահացավ սրտի ինսուլտից։ Ես հիմա այն տանն եմ ապրում, որը նախկինում եղել է ոչխարի բույն։ Այդտեղ ապրում եմ կարիճների, մկների մեջ, որը չեմ կարող լուսացնել նորմալ։ Ամբողջ ժամանակս զարթուն եմ մնում, որպեսզի երեխաս չվատանա, երեխայիս մուկը չուտի, կարիճ չկծի, չգիտեմ, ահավոր տան մեջ ենք մնում։ Գրանեի որդին ունի առողջական լուրջ խնդիրներ և նրա խոսքերով բժիշկներն իրենցից հեռացնելու և գործը հեշտացնելու համար ախտորոշել են էպիլեպսիա առանց լուրջ հետազոտությունների, իր հանգստությունը եկեղեցում է գտել։ Տղայի խոսքերով այնտեղ նա ինքն իրեն մոռանում է։ Եկեղեցին հաճախում եմ դեռ 8 տարեկանից քավրիս հետ։ Հետո ես սկսեցի ուզում էի շապիկակնել։ Հետո մկրտվեցի և Սուրբ Զորավարում սկսեցի շապիկակնել արդեն մոտ արպես 2 տարի։ Հետո գնացի Սուրբ Հովանես դեր դիրարի մոտ քահանա։ Ինքը ինձ ընդունեցին և ընդեղ ես սարայցի։ Համ տենց որ երկում ենք բան ենք անում, քիչ-քիչ գրխից ցավին մոռացա, բայց հիմա ուժեղանում եմ, հենց գնում եմ եկեղեցի, թողնում եմ ցավերը, բայց սովորում եմ շատ և ուզում եմ ամենամեծ երազանքը ստում ունենանք, մյուսն է, որ քահանա լինեմ։ Էրիկ Սարգսյանի ընտանիքն էլ է ապրում անմարդավայել պայմաններում, պատանու երազանքը տուն ունենալն է։ Ես բանը ինձ մանկուս տատին պապին եմ պահել, ծնողներս հայրիկս գնացել է Ռուսաստան, մայրիկս չեմ իմանում որտեղ է, բաժանվել են, գնացել են իրարից, տատի պապի հետ համ սովորել եմ, համ աշխատել եմ, դու արդեն տենց մեծացել եմ։ Երազանքներ ունեմ, ուզում եմ մետ լավ գործ լինի, տուն լինի, որ աշխատեմ կարանով ընտանիքս պահեմ, երազանքս այդ այն միկվա պահեմ։ Այս մարդկանց ճակատագրերը թերևս արտացոլում են այն սոցիալական ծանր իրականությունը, որում ապրում է Հայաստանի բնակչության մի զգալի մասը։ Ամերիկայի ձայն, Երևան։